Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է տաղավարում այսօր զրուցելու եմ գնդապետ Բորիս Ավաքյանի հետ, շնորհակալ եմ պարոն Ավաքյան, հրավերն ընդունելու համար։ Նախ սկսենք սահմանից, 3 հերթական անգամ Ադրբեջանը ռազմական լոկալ գործողություններ սկսեց, այս անգամ արդեն Նորաբաք գյուղի ուղությամբ, հայկական կողմը ունի զոհ, ունենք վիրավորներ, և սրանից առաջ էլ հիշում ենք նոյեմբերի 16-ի Սյունիքի հատվածով ռազմական գործողությունները, ձեզ ինչով են հիմա պայմանավորված Ադրբեջանի կողմից այս պարբերաբար սանձարձակ գործողությունները, երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է խաղաղության դարաշրջանի մասին, խոսվում է արդեն Փաշինյան և Ալիև հանդիպման մասին, խոսվում է նաև Փաշինյան-Պուտին հանդիպման մասին։ Ես կարծում եմ, որ ադրբեջանական կողմը բացարձակապես չի լուծում այդ գործողությունները, ոչ մի խնդիր։ Նա այլապես պահում է իր լեկտիաբար, որովհետև մենք վերջի 1 տարվա ընթացքում բոլոր նրանց լեկտիություններին չենք տվել ոչ մի հակահարված։ Ես կարծում եմ, որ սկսած Սև լճի իրադրություններից, և ես լավ տեղեկացված եմ, որ այն ժամանակ մեր գործողությունները անհրաժեշտություն ունեին շատ կոպիտ հակահարվածի, որովհետև այն 250 հոգին, որոնք ներխուժել են Սև լիճ, և ես ինքս եմ փոխանցել պաշտպանության նախարարության այն ժամանակ տեղեկություններ մեր Ռուսաստանի Դաշնության գործընկերների դիրքորոշման ժամանակ, որ եթե դու հայտարարում ես, որ ներխուժել են իմ տարածություն և ես իրավունք ունեմ կրակ բացելու, այդպիսի հայտարարությունից հետո պետք է բացվի կրակ։ Դա սա շարունակություն է, պարզապես, անպատասխան մնալու շարունակություն։ Եթե դու, գիտեք, ինձ սա նմանացնում է մի դպրոցական արկածի, մի տղայի, որը որ անընդհատ գալիս է դպրոց, և ուզում է, որ նրան չնեղացնեն, բայց նրան անընդհատ նեղացնում են, անընդհատ ծեծում են, ու նա չի պատասխանում, անընդհատ խփում են, նա գլուխը կախ, գնում է վերադարմտում, և այդպես շարունակական։ Նույն իրավիճակը ես տեսնում եմ հիմա, եթե մենք Սև լճի մոտ այն 250 ներխուժած ադրբեջանցիներին ոչնչացնեին կամ գերեվարեինք, մենք այսօր չենք տեսնի մեր տղաների զոհերը։ Նիկոլ Փաշինյանը ձեր այդ եթեի պատասխանը ազգային ժողովում տվել է, երբ նրան հարցրեցին պատգամավորները, թե ինչու չկրակեցին Հայաստան ներխուժած ադրբեջանցիների վրա, ասաց, որ չկրակելու հրամանը պայմանավորված է եղել ՀԱՊ գործընկերությամբ ձեռք բերված պայմանավորվածությամբ, այսինքն ՀԱՊ-ով նստել որոշել են, որ պետք չի կրակել, դրա համար այդ ժամանակ չեն կրակել, և դուք հիշում եք, որ նա այդ ժամանակ դիմեց ՀԱՊ-ին։ Հետո ՀԱՊ-ը նրան ասաց, Նիկոլ Փաշինյան, մի պաշտպանի քո ինքնիշխան տարածությունը, ու իսկապես դուք հավատում եք այդպիսի պատասխանը։ Եթե Նիկոլ Փաշինյանը այդպես լուր պատրաստը կատարել ցանկացած ասացը ՀԱՊԿ-ի, այդ դեպքում կարծիքով նա պետք է իշխանությունը հանձնի ԶԱՍ-ին, քարտողալին ՀԱՊԿ-ի։ Հիմա գալով նոյեմբերի 16-ին Սյունիքի հատվածում տեղ ունեցած ռազմական գործողություններին, ասում եմ ռազմական գործողություններ, որովհետև այնուամենայնիվ դրանք ծավալով մեջ չէին, բայց շատ ինտենսիվ էր, հա, ռուսական կողմի միջնորդությամբ է կրակը դադարեցվում, այնուհետև մենք տեսնում ենք, որ Արցախում խաղաղապահ առաքելության նախկին ղեկավար Մուրադովը գալիս և Բաքվից Հայաստան է տեղափոխում սպանված հայ զինվորի դին, հարց է առաջանում, ինչու է Մուրադովը հայ զինվորի դին տեղափոխում Հայաստան և ոչ թե ասենք Հայաստանի կառավարությունը, ինչու Մուրադովը և ոչ թե նրան այս պահին այնտեղ փոխարինող խաղաղապահ առաքելության ղեկավարը, ինչ լիազորությունների շրջանակում են այդ գործողություններն անում, իսկ այդ դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարությունն ինչ է անում, եթե կրակը դադարեցվում է ռուսական կողմի միջնորդությամբ, զինվորի դին տեղափոխվում է ռուսական կողմի միջնորդությամբ։ Այդ իրադարձությունների ժամանակ մեր հասարակությունը երևի տեղեկացված չի լինի, բայց Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոն զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը զանգում է ԱՄՆ-ի նախագահի ադմինիստրացիա, խնդրում է նրանց օգնություն, որ դադարեցնեն, օգնեն դադարեցնել կրակը, նրան այնտեղ պատասխանում են, որ մենք անշուշտ կտարածենք հայտարարություն քննադատող ուժի և բռնության փաստերը, որոնք որ ադրբեջանական կողմը թույլ է տալու իրեն, դրանից հետո
նա դիմում է Ֆրանսիայի նախագահ Մակրոնին եւ նույնպես խնդրում է նրանց աջակցությունը քրակը դադարեցնելու մեջ։ Մենք տեղեկացված ենք, որ Մակրոնը նույնպես շատ զարմանում է եւ ասում է, որ մենք անշուշտ մեր ԱԳՆ-ին կհանձնարարենք տարածել հայտարարություն։ Եվ նոր այս ժամանակ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ ոչ ԱՄՆ-ի, ոչ Ֆրանսիայի տարածված հայտարարություններով ադրբեջանական ագրեսիան չի կանգ առնի եւ դիմում է Ռուսաստանի Դաշնությանը։ Ինչպես դուք հիշում եք, այս ժամանակ հերոսազրույց նա ունեցավ Վլադիմիր Պուտինի հետ եւ դրանից հետո հերոսազրույց ունեցավ Պաշտպանության նախարարի պաշտոն արդեն զբաղեցրած Սուրեն Պապիկյանը Շոյգուի հետ։ Հանձնարարություն պաշտպան Ռուսաստանի պաշտպանության նախարարը հանձնարարեց շտաբ հրատապ 102 ռազմաբազայի հրամանատար Ավչարով Դմիտրին մեկնել այնտեղ եւ վարել բանակցություններ, որ կրակը դադարեցվի միանգամից։ Եվ դուք հիշում եք, 2 ժամ հետո կրակը դադարեցվի իսկապես։ Տեսեք, այդ օրը նաև տեղեկություն գնաց, որ 102-րդ ռազմաբազայի ղեկավարությունը փորձել է նաև գործողություններ համապատասխան դիմել ռազմական, պարզապես Փաշինյանի կողմից չի եղել համապատասխան հրաման եւ ցուցում։ Այդ տեղեկատվությունը համապատասխանում է իրականությանը։ Ոչ, իհարկե, որովհետեւ 102 ռազմաբազայի հրամանատարությունները լսում են միայն Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության հրամաններին եւ ոչ մի դեպքում Նիկոլ Փաշինյանը չի կարող տալ ցուցմունքներ նրանց։ Ինչը վերաբերվում է ինչու բանակցությունները վարում է գեներալ Մուրադովը, դա հանձնարարությունն էր Ռուսաստանի պաշտպանության նախարարի։ Գեներալ Մուրադովը այդ ժամանակ գտնվում էր Արցակուրտում իր հայրենի քաղաքում Ախաչկալայում եւ պատրաստվում էր մյուս օրը նշել իր տիկնոջ ծնունդը եւ նրան հանձնարարություն եկա, որ նա պետք է մեկնի միանգամից Հայաստանի Հանրապետություն սկզբից, քննարկի հայ գործընկերների հետ իրադրությունը եւ դրանից հետո նա մեկնեց Բաքու, վարեց այնտեղ բանակցություններ, քննարկեց մեխանիզմներ, որ այդպիսի իրադրություններ չկրկնվեն, եւ վերադարձեց այն հայ զինվորի դին, այն, որը որ նա վերադարձրեց։ Մյուս օրը ես ինչքան տեղեկացված եմ, Գնդապետ Գորինը Սյունիքում գտավ մեկ եւս դիակ մեր զինվորականի եւ եթե չեմ սխալվում 1 կամ 2 օր հետո ադրբեջանական կողմը փոխանցեց հայկական կողմին եւս 2 դիակ, դա այն բանակցությունների հետևանքն էր, որը որ գեներալ Մուրադովը Բաքվում էր։ Պարոն Ավակյան, մեկ ճշգրտող գրտող հարց, ճիշտ էր, որ Մուրադովը Հայաստան էր վերել բռնության ենթարկված զինվորի։ Ես չունեմ այդպիսի տեղեկություններ։ Ես չունեմ այդպիսի տեղեկություններ, ես կարծում եմ, որ ցանկացած դեպքում զինծառայողի դիակը, երբ որ վերադարձվում է Հայաստանի Հանրապետություն, նա ասում է էքսպերտիզա, դատա բժշկական, եւ եթե այդպիսի փաստ կա եւ էքսպերտիզա դրա մասին վստահեցնում է, ինձ թվում է հանրության դրա մասին պետք է տեղեկանան։ Երբ Սյունիքում Ադրբեջանը կրակում էր, մենք հետևում էինք ազգային ժողովի նիստին, որի ընթացքում քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները մեկը մյուսին հերթ չտալով, նաեւ անգլերենով մատ էին թափ տալիս Ռուսաստանի վրա, որ եթե դուք մեզ չօգնեք, ավելին դուք մեզ պետք է օգնեք, որովհետև դա ձեր պարտականությունն է, ձեզ չպետք է խնդրենք, մենք կդիմենք այլ տեղօգնության, մասնավորապես ՆԱՏՕ։ Ստացվում է, որ երբ մի կողմում Փաստորեն Փաշինյանը զանգել է Բայդենին, զանգել է Մակրոնին, մյուս կողմում քաղաքացիական պայմանագիրը ազգային ժողովի ամբիոնն է օգտագործել ռուսական կողմի վրա մատ թափ տալու համար, եւ այնուամենայնիվ արդյունքում ստացվել է այնպես, որ կրակը դադարեցվել է ռուսական կողմի միջնորդությամբ, ավելին դրան հաջորդող լուսաբացին կառավարության իստի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ռուսական կողմից պաշտպանության նախարարությունից ստացել են առաջարկ, որն իրենց համար ընդունելի է, եւ Պապիկյանին հանձնարարեց զբաղվել այդ առաջարկով։ Ես հասկանում եմ հետեւալ կերպով, առաջին դա մենք չենք։ Դա իշխանություն է, Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Ես նրանց չեմ ճանաչում որպես Հայաստանի Հանրապետության։ Ճանաչեք, չճանաչեք, նրանք են Հայաստանի Հանրապետությունը ներկայացնում։ Որտեղ Որտեղ են ներկայացնում, ուզում եմ իմանալ, բոլոր մնացած տեղերում մեզ ներկայացում են օտար երկրացիները, մեր իշխանությունները ինքնուրույն ոչ միտեղ մեզ չեն ներկայացնում։ Որտեղ են, բացի ազգային ժողովից, իրանք որտեղ են, Երևանից դուրս, իրանք դուրս են եկել Երևանից։ Հիմա Հայաստանի Հանրապետության վարչապետը հանդիպելու է Ալիևի հետ, Հայաստանի իշխանությունը ներկայացնում է Հայաստանը։ Ալիևը ինքը կարող հանդիպի, իրանք կարող է բարյացակամ ընկերական հարաբերություններ ունեն, հանդիպում են։
գալով այս դիսոնանսին, միտեղ մատ ենք թափ տալիս ռուսական կողմի վրա, միտեղ մենք առաջինը ռուսական կողմի վրա կարանք մատ չենք կարա թափ տանք, որովհետև վերջ անգամ ռուսական կողմի վրա մատ փորձել է թափ տալ Գիտլերը եւ շատ վատ ավարտել։ Դուք չեք լսել Լուսինե Բադալյանի, Մարինա Կարապետյանի ելույթները անգլերենով։ Ես չգիտեմ, լավա որ անգլերեն են սովորված, չի իհարկե, բայց ես ես ուզում ասեմ այն անձնավորությունները, որոնք որ խոսք են բարձրացնում ենք դիմելու են ՆԱՏՕ։ ՆԱՏՕ-ն շատ մոտիկ է, 25 կիլոմետր մեր սահմանից ՆԱՏՕ-ի ռազմաբազանը Արարատ սարի վրա։ Կարան նստեն ավտո, գնան հանձնվեն, միանգամից Արաքսը անցնեն, նրանց ինձ թվում է թույլ տան ռուս սահմանապահները, թող անցնեն Արաքսը, ՆԱՏՕ-ի բազաները միանգամից այնտեղ ընդդիմեն նրանց։ Որտեղ ՆԱՏՕ ասելով դուք պետք է հասկանաք, որ ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը 1 միլիոն քանակությամբ դա Թուրքիայի բանակն է։ Առաջի զորամասերը ՆԱՏՕ-ի, որոնք որ կգան օգնության Նիկոլ Փաշինյանին, դա թուրքական ՆԱՏՕ-ի բանակն է, որը որ Արարատ սարի համ գագաթին է, եթե դուք տեսել եք լույսերը գիշերը, որ նայեք, կտեսնեք այնտեղ երկու ռազմաբազա կա ՆԱՏՕ-ի, թուրքական զորամիավորումներով եւ ներքևը սահմանային գծի վրա նույնպես ՆԱՏՕ-ի զորքերն են։ Ինչ էր սա փորձ ուղակի ցույց տալու, որ կարող ենք ամենքեր պարտակին քաղաքականության մեջ դրանք։ Ես կարծում եմ, որ դա չէ, դա փորձ էր տեսնել մեր բնակիչների տրամադրվածությունը, թե ինչքան մեր բնակիչները պատրաստ են թուրքական լծի տակ ապրելու։ Դե բնակչությանը հրամցվում է ուղղակի արևմուտք, այլ աշխարհակաղակական վեկտոր, այլ սիրուն ֆրանսացիներն են գալու, հա, ֆրանսացիները սիրուն գալու են, շամպանսկի բոլորին հյուրասիրեն, հա, տենց նստեն ու ասեն ՆԱՏՕ-ն դա, ՆԱՏՕ-ն դա չէ, ՆԱՏՕ-ն դա Թուրքիան է։ Իսկ որքանով են ձեզ արդարացված առհասարակ Ռուսաստանի կողմից իրականացվող գործողություններին ընդդեմ դժգոհությունները։ Ինչո՞ւ են դժգոհ։ Կան խաղաղապահ առաքելություն իրականացնողներ, կան նոյեմբերի 9-ով սահմանված երրակողմ հայտարություն, հստակեցված են կետերը, այո, հստակեցված են, բա դրանից ավել, երբ Ադրբեջանը Նիկոլ Փաշինյանից բաներ է պահանջում, Փաշինյանն էլ զիջում է ռուսական կողմի, ինչու՞ չի կանգնում դեմ։ Հիմա ես ձեզ օրինակ եմ ձեզ վերում, որ ավելի պարզ լինի։ Մեր ազգակիցը գնաց վերցրեց նռնակը, շպրտեց ադրբեջանցիների ռազմակետի վրա, եթե դուք հիշում եք Շուշիի տակը։ Այո։ Նրան կանգնացրեցին ռուս խաղապահները, նստացրեցին ավտոմեքենա, մենք տեսել ենք այդ տեսանյութը, եւ 3 ժամ հետո փոխանցեցին հայկական կողմին։ Նրան ինչ-որ մեկը սպանեց, ռուսները պահանջեցին նրան գլխատել։ Նռնակը շպրտեց, հիմա եթե այդտեղ մերներ 10 հոգի ադրբեջանցի, նույն ձեւ փոխանցել են հայկական կողմին ու նա գալու էր վերադառնալու էր տանը պարկեր քներ։ Ճիշտ է։ Ո՞վ է խանգարում մեր պաշտպանության նախարարությանը պաշտպանել մեր սահմանները եւ մեր բնակչությանը։ Ո՞վ է խանգարում։ Խանգարում է ինչ որ բան խանգարում է, օրինակ Արշակ Կարապետյանը հերացվեց պաշտոնից, նրան փոխարինեց այդ պաշտոնը, Սուրեն Պապիկյանը, ինչ որ բան խանգարում է, ինչու է Փաշինյանը սեփական թիմակիցներով անընդհատ լցնում պաշտպանության նախարարությունը, հա, քաղաքական թիմի անդամ է ներկայացնում, եւ Արշակ Կարապետյանի հերացման հետ էլ կային վարկածներ, որ փորձել է ռազմական գործողությունների դիմել Փաշինյանի կողմից եղել է արգելք։ Ի՞նչն է խանգարում, խանգարում է արգելքը։ Պարտադիր չի միշտ լսես, ասենք ինձ չեն ասում։ Մեկ-մեկ դու պետք է անես այնպես, ինչպես դու ես մտածում։ Ես ոնակ տենց եմ կարծում։ Ըս ձեզ փոփոխություն ինչով էր պայմանավորված։ Նախարարների, վստահության պահն է։ Նա Սուրեն Պապիկյանն ավելի շատ է վստահում, եւ նրան չի խանգարում, որ նա զինվորական չի, նա հաշվում է, որ պաշտպանության նախարարը կարա լինի 35 տարեկան պատմաբան։ Գերիների հետ կապված, պարոն Ավակյան, դուք ինչ թվերի եք տիրապետում։ Ինչքան տեղյակ եմ, 13 հոգի է կերևարված։ Ըստ պաշտպանության նախարարության 13 էին, 24-ի հետ կապը կտրված ունեինք 6 զոսյունիկի դեպքերով։ Ես գիտեմ, որ մենք ունեինք 13 գերեվարված անձ։ Լավ, գերեվարված անձանց Հայաստան վերադարձնելու առումով բանակցում է ստեյության ռուս գեներալը։ Նախ օգոստոս ամսին, երբ ազգային ժողովին դիմադիր խմբակցությունները բարձրացրեցին գերիների հարցը, քաղաքացիական պայմանագիրը եւ առհասարակ իշխանության կողմից ասել են, որ ձևավորվելու է հանձնաժողով, որը հատուկ աշխատելու է գերիներին վերադարձնելու ուղղությամբ։ Այդ հանձնաժողովը առ այս պահը, օրերը Սերյան Օհանյանն էր ազգային ժողովում ասում, չի ձևավորվել։ Բացի Մուրադովից, ով է զբաղվում մեր գերիների խնդրով, կառավարության կազմում կա որևէ մեկը, որ այդ հարցով զբաղվում է, գերիների ծնողները ում հետ են իրենց խնդիրները կարգավորում։
չգիտեմ ճիշտ ասած, ես գերիների ծնողն եմ, վերջին անգամ կառավարության շենքի մոտ եմ տեսել հանկարծակի այնտեղով անցնելով, եւ նրանք դժգոհում էին եւ ուզում էին գոնե ինչ-որ մեկի ստանային տեղեկություններ, թե ով է զբաղվում եւ թե ոչ։ Իդեպ գերիների հետ կապված Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում արեց շատ, չգիտեմ ինչ ձևակերպում տամ այդ հայտարարությունը, որ դեռ պետք է պարզել գերի են թե հանցագործ։ Դուք դա ինչով եք պայմանավորում, երբ մեր տղաները գտնվում են Ադրբեջանում, Բաքվում, Բաքվի բանտերում, վերկենալ եւ ազգային ժողովի ամբիոնից նման բան ասել, դա ինչով է պայմանավորված։ Որ գերեվարվածների մասին։ 44 օրյա պատերազմի եւ նաեւ նոյեմբերի 16-ից հետո գերի ընկածների մասին։ Ես հաշվում եմ, որ նոյեմբերի 16-ին գերեվարված զինծառայողները իրավունք չունեն հանձնվելու։ Դա իմ ստույգ դիրքորոշում։ Ներողություն, ինչ է նշանակում իրավունք չունեն հանձնվել։ Եթե նրանք կռվի ճակատին են կանգնած 12 հոգով, կարելի է շապատներով պահել դիրքը։ Շապատներով 12 հոգով։ Ինչու են հանձնվել, ինչու են ծնկի եկել։ Ես չեմ հասկանում։ Գուցե նրանց տրված է չկրակելու հրաման։ Կրակե, հիմա ձեզ որ չտան չկրակելու հրաման, ու դուք ասեն գնաք կայնակ ծնկի, ադրբեջանցի մոտ ձեզ տանեն Բաքվի բան, հազարած հիմար հրաման կարան տան։ Ձեզ թվում է ինձ ասենք ժամանակին տվել են ինչ-որ մեկը հրաման, հա, որ ես եկա ազգային ժողովում, պատմեց որ ոչ մեկ չի զբաղվում գերիներով, դա հրաման է, ոչ, դա իմ կարծիքն է։ Եթե ուզում են ձեզ ազատեն աշխատանքից, խնդիր չկա, դա իրանց իրավունքն է, բայց դուք իրավունք ունես քո կարծիքը արտահայտես, դա քո ցանկությունն է։ Նույնը զինծառայողը, ինչ աշխատում տվածա հրաման չկա, դա գնա հանձնվի, ուրեմն կանգնի չոքի ադրես։ Կարծում եք նրանք հանձնվել են։ Այո։ 44 օրյա պատերազմի 44 օրվա պատերազմի ռազմագերիների մասին փոստեր չգնում, դա տարբեր է։ Այո, ես այստեղ պետք է մեջբերեմ իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանի խոսքը, վերջինս ասում է, որ 114 գերի արդեն վերադարձել է Հայաստան, եւ նրանցից որևէ մեկը պաշտոնապես չի մեղադրվում կամովին գերի ընկնելու մեջ, այսինքն վերադառնում են այստեղ եւ քննություն է տարվում։ Դուք կարծում եք կոնկրետ նոյեմբերի 16-ի օրը գերի ընկածների նկատմամբ վերաբերմունքը պետք է լինի պետության այլ։ Այո։ Ես համոզված եմ դրա մեջ, որ նրանց նկատմամբ վերաբերմունքը պետք է լինի այլ, քան թե այն շիրակցիների 62-ի, որոնք որ գերեվարվեցին Խծաբերդում։ Լրիվ ուրիշ պայմաններ է դա։ Լրիվ լյովին ամբողջ։ Այսինքն ինչպեսի պայմաններ այ լյովին այդ 12 հոգին իրավունք չունեին զենքը դնել գետին։ Ես հաշվում եմ, որ ինչու են հանձնվել։ Սպեցի ծառայողը եղել է։ Ո՞նց է սպեցի ծառայողը չոքի կայնում։ Կորպուսի սպեցի ծառայողը իրավունք ունի չոքի կայնելու։ Ուրեմն թողան են պագոնիրանց վրից, գնան բերդում նստեն։ Ինչ աշակում հրա, ես չեմ հասկանում, ինչ է նշանակում զինծառայողին, ասում են անգեր ջան մի կրակի, ուրեմն ասա անգեր ես զենքը դնում գետին, տարակ ինձի բերդ, չեմ ուզում ստե պոստին կայնեմ, եթե պետքա չկրակեմ։ Այդ ինչ հեքիաթային պատմություն է։ Չէ, ներողություն, Նիկոլ Փաշինյանը երակողմ հայտարարությունը ստորագրելուց հետո խոստովանեց, որ ինքը հրահանգ է տվել Սյունիքում դիրքերը թողնել նահանջել։ Եվ բազմաթիվ զինվորներ դիրքը թողել նահանջել են, եւ այսօր Սյունիքում ստեղծված իրավիճակը հենց նաեւ դրա պատճառով է, չէ՞։ Այսինքն այնպես չի, որ բոլորը կարող են ասել, ես հաշվում եմ, որ եթե հրամանը դու չես կատարում, եթե դու կամ հրամանը պետքա կատարես ու կա բան անես, գերեվարվես, ուրեմն մի կատարի հրամանը ու դատվի հետո։ Ասում արի, ասա խոստովանում եմ, մեր օրենսդրությամբ ես հանցանք եմ կատարել, չեմ կատարել ձեր հրամանը, կրակել եմ ու սպանել եմ ադրբեջանցիներին, դատեք ինձ։ Հիմա գալով ձեր մյուս գրառմանը, օրերս ձեր Facebook-յան էջում գրել էիք, որ նոյեմբերի 26-ին Նիկոլ Փաշինյանը Սոչիում հանդիպելու է Վլադիմիր Պուտինի հետ, դեկտեմբերի 15-ին է Բրյուսելում լինելու է Փաշինյան Ալիև, հա։ Ինչ օրակարգով է ձեզ այս հանդիպումը։ Ես կարծում եմ, դա այն քննարկումներն են, որոնք որ անհրաժեշտ են երկու ղեկավարների միջև միջ բրյուսելյան հանդիպումը։ Սահմանագծում, սահմանազատում, պետությունների տարածքային ամբողջականության ճանաչում, հա։ Ամբողջականության ճանաչում, ինձ թվում է, այդպեսի հարց չկա։ Միայն սահմանագծում եւ սահմանազատում, այնինչ ռուսական կողմը պարբերաբար առաջարկում է։ Դու գիտեք, որ Հայաստանի եւ ընդդիմադիր դաշտը եւ բազմաթիվ մասնագետներ, քարտեզագիրներ ահազանգում են, որ այս պայմաններում Հայաստան ուղղակի չի կարող գնալ սահմանագծման եւ սահմանազատման, ավելին հիմա էլ Փաշինյանից պահանջում են առհասարակ բացահայտել այն փաստաթուղթը, որը դրված է սեղանին եւ ինքը պատրաստ է ստորագրել։ Ինչ քարտեզներով, որ թվականի քարտեզներով։ Ես համաձայն եմ, որ անհրաժեշտ է հասարակությանը բացահայտել, թե ինչ է ստորագրել նա Հայաստանի Հանրապետության անունից, դա անհրաժեշտ է, բայց որ մենք պետք է ունենանք պետական սահման,
մենք բոլորս գիտակցում ենք դա։ Մենք Վրաստանի հետ միջև հիմա պետական սահմանի խնդիր ունենք, Վրաստանի հետ սահմանազատված չենք։ Ինչու է առաջացել հրատապ խնդիր հենց Ադրբեջանի հետ սահմանազատվել այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պարտված իշխանություն է, մեր բանակը այնուամենայնիվ պատերազմից հետո վերականգնվելու խնդիր ունի։ Ինչու մենք հենց այս փուլում, մեզ համար այս ծանր եւ դժվարին փուլում պետք է սահմանազատվենք եւ ռուսական կողմը դրա աջակիցն է։ Որովհետեւ մեզ մոտ սահմանագծի վրա լարումն է շատ մեծ, մենք ունենք խնդիր ադրբեջանական զինված ուժերի, որոնք որ սահմանագծի վրա ներխուժում են մեր տարածք, որը որ մենք հաշվում ենք, որ ըստ սահմանագծելուց հետո դա լինելու է մեր ինքնիշխան տարածքը, եւ այսօրվա մեր խնդիրը, գերխնդիրներից մեկն է, որ երբ որ մենք միջազգային հասարակությունը հայտարարում ենք, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի ինքնիշխան տարածք, միջազգային հասարակությունը հայտարարում է, որ իսկ ինչ հիմքերով եք դուք դա ճանաչում ձեր ինքնիշխան տարածքը, որտեղ է ձեր պետական սահմանը։ Դուք չունեք պետական սահման, դուք փաստացի կամավոր որոշել եք, որ դա ձեր սահմանագծի մեջ է, եւ բարի եղեք սահմանազատում արեք, եւ դրանից հետո պարզ կլինի ովա ուր ներխուժել։ Բա այդ դեպքում նույն միջազգային հանրություն Ադրբեջանին չի հարցնում, թե այդ ինչ հիմքով դու գնացիր Գորիս Կապանի 21 կիլոմետրը, համարեցիր քոնը եւ տեղակայվեցիր այնտեղ։ Այստեղից տեսեք հիմա, եթե մենք կամավոր ենք այնտեղ դրանց թույլատրել կանգնել, ըստ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների, այո, Փաստորեն Նիկոլ Փաշինյանը ոմն քարտեզ հիմք է ընդունել եւ թույլատրել է նրանց այնտեղ կանգնել, ճիշտ է։ Դե ինչ համաձայն է քարտեզը, թե ոչ։ Չէ, դե բան, այտենց ասենք, ուզում ենք ճանապարհ վրա կանգնել, կանգնենք։ Պարոն Ավակյան, նա բանավոր փող ըմբռնումներով ինչ ուզում անում է։ Չէ, նայեք, եթե նա թույլ է տվել Կապանի օդանավակայանից 50 մետր հեռավորության վրա ադրբեջանական զինված ուժերի սահմանային կետ տեղադրել, եթե նա թույլ է տվել Գորիս Կապան ճանապարհի մի մասի վրա եւ ճանաչում է դա Ադրբեջան, ուրեմն նա ոմն քարտեզը ճանաչում է։ Ինչու՞ չի բացահայտում ես միջև հիմա այդ քարտեզը, մենք էլ հասկանանք, որ քարտեզն է։ Որովհետեւ նա բազմաթիվ նրա գործողությունները նա չի բացահայտում, նա թաքուն է անում։ Այսինքն չի բացառում հերթական անգամ հայ ժողովրդի թիկունքում եւս մեկ թաքուն փաստաթղթի ստորագրում։ Ես Նիկոլ Փաշինյանից ոչ մի բան չեմ բացառում։ Ռուսական կողմի հետ կապված Ազատություն ռադիոկայանի եթերում արտգործնախարարի մամլուք Արտուղար Վահանհունանյանն ասել էր, որ Հայաստանը դիմել է Մոսկվային միջնորդելու հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործում։ Ինչու է հիմա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը դարձել Հայաստանի համար օրակարգային, ինչու են դիմում ռուսական կողմին, ինչու եմ ասում ինչու, որովհետև մենք գիտենք, որ Էրդողանի պահանջը Զանգեզուրի միջանցքի հարցով շարունակում է պահպանվել։ Էրդողանն ու Ալիևը Սյունիքի միջանցքը ցանկանում են եւ չեն հրաժարվել իրենց այդ պահանջից, եւ այս փուլում Հայաստանը պատրաստ է խոսել Թուրքիայի հետ։ Ես կարծում եմ, որ մենք Հայաստանի միջնորդությամբ։ Ես կարծում եմ, որ իհարկե մենք պատրաստ ենք խոսել միջանցք ասելով, դա Լաչինի միջանցքի նման միջանցք չի։ Դա միջանցքը տրանսպորտային, խոսքը գնում է տրանսպորտային միջանցքի մասին։ Միջանցքի, որի վերահսկողությունը կանցնի երրորդ կողմին, միջանցք մենք էլ պես դաշնության։ Ինչ գիտեք։ Բացառվում է ուրիշ տարբերակ, երբ որ միջնորդությունը այդ բանակցություններում Ռուսաստանի դաշնության պաշտոնյաների օգնությամբ է վարվում, որովհետև երրորդ կողմին ում պետք է անցնի։ Մեր սահմանային գիծը Թուրքիայի հետ այսօր շատ հատվածներում արդեն եւ Ադրբեջանի հետ եւ Պարսկաստանի հետ պահման ռուս սահմանապահները, եթե դուք տեղյակ եք։ Լավ, բայց ինչու պետք է Սյունիքով ճանապարհի վերահսկողությունը անցնի ռուսական կողմին։ Իսկ ով կվերահսկի։ Ինչու չի կարող դա լինել պարզապես տրանզիտ ճանապարհ։ Տրանզիտ ճանապարհը մեր Հայաստանի մաքսային ծառայության կետերով եւ մուտքի եւ ելքի վրա եւ ռուս սահմանապահների ներկայությամբ։ Այսինքն, եթե Հայաստանը դիմում է ռուսական կողմին միջնորդելու Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատման առումով, նշանակում է ընդունում է այդ պահանջը, որ ռուսական կողմը լինի այստեղ վերահսկողը Սյունիքի մասով։ Այո։ Եվ պարբերաբար նաև խոսում են արտաքին քաղաքական վեկտորը փոխելու, հատկից դուրս գալու մասին։ Թող դուրս գան։ Եթե ուզում են, թող դուրս գան։ Շնորհակալ եմ, պարոն Ավակյան։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV եթերում ես զրուցում էի գնդապետ Բորիս Ավակյանի հետ, ցտեսություն։